Մարդիկ կարծում են, որ երբ որ գնհատական է ստանում, երբ որ քննություն է ստանում, պարտադիր պետք է շատ բարձր գնհատական ստանա։ Գնհատականը արդեն իր արժեքը կորցրել է։ Ուրեմն թեստեր գրողներ ունեն իրենց պատասխանատվությունը։ Գնհատման թեստավորման կենտրոնը ունի իր պատասխանատվությունը։ Թեստերը դժվար չէ, թեստերը հեշտ չէ։ Այն, որ թեստերը այս որակի են, այս մակարդակի են և միջին գնհատականները այս սահմաններում են, դա հանձնարարություն է, դա պետական քաղաքականություն է, թեստ գրողը պարտավոր է այդ հանձնարարությունը կատարել։ Ենթադրենք նրան հանձնարարվում է, որ դու պետք է կազմես այնպիսի թեստեր, որ մենք կարողանանք շատ խորը իմացող հանձնավորությանը և ասենք միջին մակարդակի հանձնավորությանը գիտելիքիտե, կարողանանք տարբերել, նրանք պարտավոր են դա անել։ Որպես կանոն տրվում է նաև միջին գնհատականի շրջանակը, դա հանձնարարություն է տրվում։ Հիմա չնայած մենք ասենք շրջանառության մեջ դրել ենք, որ բարդ են, դժվար են և այլը, դա թեստ կազմողների դիտավորությունը չի, դա իրենց ընկալմամբ, իրենց տրված հանձնարարությունների կատարումն է։ Ինձ հետաքրքրում է հետևյալը։ Կա արդյոք մի բարձրագույն, միջնակարգ, չգիտես եւ այլն հաստատություն, որտեղ սովորողները, ավարտողները դառնում են թեստագետներ եւ թեստաբաններ։ Կա երեք խումբ։ Երբ մի խումբը գրում է թեստը, այն երկու խումբը չնայած հակառակորդներ միանում հարձակվում են սրա վրա։ Հետո այն մյուսն է գրում, այն երկուսն է միանում հարձակվում են նրա վրա։ Եվ արդեն 4-5-րդ տարին է մեր մասնագիտությունը դարձել է մի ծամոն ժողովրդի միանում։ Չի կարելի այդպես անել։ Այս տեստի միջոցով վարկաբերվեցին հայ դպրոցը, ուսուցիչները, տեստային համակարգը, վարկաբերվեց հայոց լեզուն, գործը ասել է նրան, որ ծաղրի առարկա է դարձել հայոց լեզուն։ Այդ բառերը պտտվում են հիմա հումորի նման, այդ պարտասունը, լարը, չգիտեմ ինչը և այլ։ Եվ տեստերը բարդ չեն, Կարուն Կրճյան, ես ձեզ ասել եմ, տեստերը բարդ չեն, տեստերը խրտիր են, տեստերը անորակ են, առաջադրանքները սլալ ձևակերպումներով են, շատ հաճախ պատասխանները միակը չեն, 3 տասնյակից ավելի առաջադրանքներ չեն համապատասխանում դասագրքին, դուրս են ծրագրից, չեն համապատասխանում ուղեցույցի պահանջներին և ուղղակի սխալ են։ Բայց տեղեր կան, որ հստակ հեղինակները որքան էլ հայտարարեն, որ իրենց քննադատողները անգրագետներ են, ես հակառակ կարծիքին եմ, տեստը տողների մասնագետներն ինձ գուրում է անգրագիտության շատ տեղերում, բացարձակորեն մեթոդական, մանկավարժական, ճիշտ, առողջ մոտեցում ցուցաբերված չէ։ Իսկապես հոգեբանները հիմա ճիշտ են ասում, նաև մանկավարժներն են դա նկատել, ես էլ եմ տեսնում, կարծես ճշնամական բաների դեմ հուժկու հարձակում է սկսվել այս տեստային առաջադրանքների միջոցով։ Անճիշտ սխալական ճանապարհ է անցյալ տարիներից որևէ մեկի հետ համեմատելը, որովհետև բոլոր տարիներին խոսք է եղել թեստերի դժվարության մասին, բարդության մասին, այս տարի խոսքը մասնագիտական խոտանի մասին։ Թող տեստը լիներ սրանից 2 անգամ ավելի կարդ, բայց գրագետ, թող միջին գնահատականը լիներ 8.5-10-որդականը, ոչ մի մասնագետ չէր կարողանա դիպչել որևէ կետի և ասել, այսպիսի հարց տվողը մասնագետ չի կարող կոչվել։ Ընդհանրապես ինձ ասվել է, որ ես պետք է հիմք ընդունեմ դպրոցի ուղագրական բացատրական բառարան, ուղագրական, որի հեղինակը Անահիտ Յոդակյան, Ռուբինա Նազարյանն է, Դավիթ Յուրջինյանի խմբագրությամբ։ Ոչնչում այդպիսի բան չի նշված։ Ես, ուրեմն, հիմա դուք ուղղակի ինձ ընդհանրապես ես չեմ ասում, թե հնարավորություն չեն տալի ջերմանիի քաղաքի դեպքում։
Եվ նայած ով ինչ դիտանկյունից է ուզում հարցին հարցը ընկալել եւ ներկայացնել։ Ես ուզում եմ հայտարարել։ Այո, որովհետեւ կա որ նոր ընկեր մտածան ասացի։ Որոշ հարցերում տեսաբանության Ես կարծում եմ, որ հարցը ճիշտ է, ձեր ակետը։ Ո՞նց է կարծում, բերեք երկու չորս։ Ես կարծում եմ, որ տեղ չկա գոնե լռեք այս հարցի մասին։ Այս հարցի մասին մի խոսեք գոնե, էլի։ Ինչ ավելի լավ է, ասեք դրա ուղղությամբ։ Ախ, ինչ չեք պատասխանում։ Ես դուք ձեր փողով։ Ես իմ մասնակցությունը։ Ես լիովին ընդունել եմ։ Դե, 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 դե